Միգուցե ամբողջ ուժով չէ, բայց դե քանի գլխանի էին Մոսկվային դեմ բան անեին, էլի։ Պաշտոնա, բանա, թոշակա, բան, հասկանալի է, չէ, ոչնչություններ ոնց են ձևավորվում։ Մեջները կային մարդիկ, ինձ օրինակ մի նախկին վարչության պետ, երբ որ ես պիտի դուրս գնայի ու մարդկանց հետ աշխատեի քաղաքացիական որպես ոչ թե բան, իմ հետ մի նախկին վարչության պետ մի քանի շաբաթ աշխատել է, դասեր է տվել, ես ռեգուլյար դպրոցականի պես գնացել եմ իր հետ, քաղաքում զբոսնում էինք, ցույց էր տալի տարբեր բաներ, в общем, ագենտուրայի աշխատանքի բաներն էր սովորացնում, ինքը ագենտների դեմ վարչության պետ էր, էլի ոնց որ ասած ագենտուրաների բացահայտող եւ իր խորհուրդները հաստատ ինձ օգնել են, հաստատ։ Փախչելու տեղ չկա։ Բաժանորդագրվիր եւ իմացիր ավելին։